տեղեկություն, որ հայկական բանկերը սկսել են արգելափակել էլեկտրոնիկայի համարվճարումները Ռուսաստանի Դաշնության իրավաբանական անձանցից, մասնավորապես խոսքը նյութում գնում էր պրոցեսորների, միկրոսխեմաների մասին, արդյոք հավաստի այդ տեղեկատվությունը թե ոչ, եւ երկրորդ հարցը վերաբերում է Ռուսաստանի քաղաքացիների կողմից ավանդների ներդրմանը, ինչ տատանողականություն է նկատում, ավելանում են ավանդները թե ընդհանրապակասում են եւ թիվը եթե կա, կխնդրեի նշեք այս պահի դրությամբ։ Ընդհանուր առմամբ մենք բանկերի հետ մեր փոխհարաբերություններում, որպես կենտրոնական բանկ եւ առևտրային բանկեր, մենք բանկերին չենք ուղղորդում որևէ գործողության։ Մենք բանկերին մեր կանոնակարգող փաստաթղթերով եւ մեր կանոնակարգումների համաձայն ուղղորդում ենք, որպեսզի իրանք աշխատեն միջազգայինորեն ընդունված լավագույն պրակտիկաների շրջանակներում, այսինքն ճանաչեն իրենց հաճախորդին, ճիշտ կարողանան գնահատեն ռիսկի ախորժակը եւ բնականաբար ճիշտ կարողանան իրականացնել են գործառնությունները, որոնք բնորոշ են բանկային համակարգին։ Անցած տարի, եթե կհիշեք, հակառակ խոսույթը կար, որ հայկական բանկերը գիպերակտիվ են իրենց հաճախորդներ ներգրավելու հարցում, արդյոք դա չի հանգեցնելու էական ռիսկերի, ու այդ ժամանակ նույնպես մեր կոչը ու մեր բոլոր խոսակցությունները բանկային համակարգի կոլեգաների հետ վերաբերում են այն եզրույթին կամ այն թեզին, որ իրենք են կառավարում իրենց ռիսկերը։ Հիմա գործողություններ, որոնք ուղղված են ռիսկերի կառավարմանը, կարող են հանգեցնել նաև որոշակի կոնտրագենտների հետ հարաբերությունների խզման, որոշակի կոնտրագենտների հարաբերությունները կարող են վերածվել նրան, որ որոշակի փոխանցումներ չանեն։ Դա կարող է լինել պայմանավորված ոչ միայն հայկական բանկերի ինքնուրույն որոշմամբ, այլ նաև այն թղթակից բանկերի որոշմամբ, որոնց հետ իրենք աշխատում են։ Օրինակ, փոխանցումը գնում է արտասահմանյան բանկի միջոցով եւ արտասահմանյան բանկի կողմից կա պահանջ, որը պիտի հայկական բանկը կատարի, որի արդյունքում որոշակի գործընկերային հարաբերություններ հաճախորդների հետ կարող են խզվել, փոխվել, մեծանալ կամ փոքրանալ կախված իրադարձությունների զարգացումից։ Միգուցե կապված է պատժամիջոցների հետ, կարող են դեպքեր լինել, որ դա կապված լինի պատժամիջոցների հետ, կարող են դեպքեր լինել, որ կապված չլինի պատժամիջոցների հետ, ուղղակի կոնտրագենտը չկարողանա ներկայացնել փաստաթղթերեն ամբողջական շրջանակը, որը պետք է բանկին լիակատար համագործակցության տեսանկյունից։ Ինչ վերաբերում է ոչ ռեզիդենտների ավանդներին, ապա մեր ունեցած տվյալներով ըստ էության մնացորդը, որը կա 31.05.23 թվականի դրությամբ, կազմել է 706 միլիարդ դրամ, որը ըստ փոփոխության նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ըստ էության կրկնապատկվել է, բայց վերջին ժամանակաշրջանում կարող ենք արձանագրել, որ աճի տեմպերը շատ ավելի մեղմ են, քան մենք ունեինք անցած տարվա ընթացքում իրադարձությունների զարգացման հետևանքով։ Սպուտնիկ։ Շնորհակալություն, պարոն Գալստյան, այստեղ եթե հետևում ենք ապրանքախմբերի գնաճի դինամիկային, ապա տեսնում ենք, որ հենց ձեր նշված